Այսօր սիրով խոսքը տրամադրենք Երևանի Վալերի Վրուսովի անվան պետական լեզվաբանական համալսարանի ռեկտոր Սուրեն Զոլյանին։ Ես կտավասալուրկան եք, բարդիկ որոնք շատ լավ եկում են։ Իմ ասեք ռեկտորը միասնև ինչի պատկանում, ես շատ վատ եմ եկում։ Եթե ես սկսեմ եկել, մի գուսեմ ես մասը աստեղ ետ ուզգա։ Ուստի հագերի բայկամնեք, նեգով էրեք, ես ոչ թե եկով ասեմ, ալ նախ շնորավորանքներով, ես ուզում եմ բոլորի շնորավորել այ մեկ Հոբելյանի ակտիվ, որովհետև 50,000 շրջանավարտ է տվել համալսարանը, 50,000, պատկերացրեք։ Այդ 50,000-ը ընտանիք ունի, երեխաներ ունի, բարեկամներ ունի, այսինքն դա մեր ամբողջ հանրապետության տոնն է։ Եթե 50,000-ը բազմապատկեն հարևաններով, բարեկամներով, ծանոթներով, ինչպես նաև հաշվի առնելով մեր բունի յուրահատկությունը փեսաներով և փեսացուներով, ապա իհարկե 2.5 միլիոնը մենք կանցնենք։ Ուստի ես համարում եմ, որ դա այսօր մեր ամբողջ հանրապետության տոնն է, և ես ուզում եմ շնորհակալություն հայտնել Հայաստանի Հանրապետության նախագահին, վարչապետին և կրթության նախարարին, որոնք իրենց ավանդը ունենալով մեր բույի հանդիսատեսություններին պարգևատրեցին մեր դասախոսներին, ընդամենը մեկ մասին, որովհետև մենք դեր ունենք 80-ամյակ և 90-ամյակ, և ովքեր այսօր չեն պարգևատրվել, միայն այն նկատառումներից, որ իրենք անելիք ունեն, և 80-ամյակին իրենք անպայման պարգևատրվելու են։ Ես ուզում եմ շնորհակալություն հայտնել Հայաստանի Հանրապետության իշխանություններին և շնորհավորել բոլոր նրանց, ովքեր ստացան այսօր պետական, ինչպես նաև մեր համալսարանի պարգևները։ Շնորհավոր, բայց թույլ տվեք, թեև այսօր տոնական միջոցառում է, բայց մենք շատ գործնական ենք մտադրված։ Եվ այսօր մենք համարում ենք, որ ամեն մի օրը պիտի իր նպաստը բերի համալսարանի հետագա զարգացմանը։ Եվ ես ուզում եմ, որ դուք մեզ շնորհավոր եք, որ այսօր մենք ստորագրեցինք պայմանագրեր ևս 4 առաջատար գուհերի հետ։ Ինչպես տեսնում եք, մեկ տոնը մենք ասկեցինք շատ գործնական մթնոլորտում, և այսօր ես ուզում եմ, որպեսզի մեր շնորհավորանքներին միանամ, բացի այն 30 համալսարաններից, որոնց հետ մենք արդեն պայմանագրեր ունեին, ևս մեզ 4 գործընկեր համալսարանները։ Դա Բիլիսի անվան Ջավախիշվիլիի համալսարանը, դա Կիևի ազգային լեզվաբանական համալսարանը, դա Մինսկի լեզվաբանական համալսարանը, և դա Իրկուտսկի լեզվաբանական համալսարանը։ Այն մնացած 30 համալսարանի ցանկը դուք կգտնեք մեր բուկլետներում և այլ տեղեկություններում։ Հարգելի բարեկամներ, մենք հպարտ ենք, որ այսօր մեզ հետ մեր Յուր Հոբելյանը տոնում են նաև միջազգային կազմակերպությունների ներկայացուցիչները։ Դա նախ և առաջ ՅՈՒՆԵՍԿՕ-ի գլխավոր քաղաքապարուհի հանձնարարությամբ այստեղ իր շնորհավորանքները, ՅՈՒՆԵՍԿՕ-ի շնորհավորանքները բերած համապատասխան բաժնի ղեկավարը, բարձրագույն բաժնի ղեկավարը, տնօրեն պարոն Պետր Վիլեսը։ Դա Եվրոպական լեզվական խորհրդի փոխնախագահ Մաուրիցիո Ռիեզին, պրոֆեսոր Տրիեստի համալսարանը։
Ատպես ստացվեց եւ Եվրոպայի խորհուրդը չկարողացավ որևէ ներկայացուցիչ ուղարկել, բայց դրա դիմաց 5 տարբեր ստորաբաժանումներից մենք ստացանք շնորհավորություններ։ Այդ թվում գլխավոր տնօրենի Տիկին Բատանի Դրակոնի եւ այս ստորաբաժանումների կողմից։ Եվ իհարկե այսօր մեզ հետ է նաեւ միջազգային հումանիտար համագործակցության ներկայացուցիչ պարոն Ալեքսանդր Գոնչարովը։ Մեզ հետ են նաև, եթե թույլ տվեք բոլորին ասել, բացի մեր այն ընկերներից, որոնց հետ մենք վաղեմի բարեկամություն ունենք, բայց որ ենք պայմանագիրը ստորագրել, մեր լավագույն բարեկամները, որ 98 թվականից մեզ հետ են. Դա Մոսկվայի լեզվաբանական համալսարանը, իդեպս ռեկտոր Խալեևայի, որը միաժամանակ ԱՊՀ-ի լեզուների և մշակույթների խորհրդի նախագահն է և իր համասարանում վարուստն է դրել է նաև հայերեն լեզուն։ Դա Թբիլիսիի Չավչավաձեի Արման համասարանն է, դա Ռյազանի Եսենինի Արման համասարանն է, դա լեզվաբանական Պյատիգորսկի լեզվաբանական համալսարանն է, դա Թաթարստանի Կազանի լեզվաբանական համալսարանն է, դա Չինաստանի Շանսի համալսարանն է, որի միջոցով մենք հիմնադրել ենք նաև Կոնֆուցիուսի ինստիտուտը, դա Տրիեստի համալսարանն է, որը ներկայացնում է պարոն Հիեզին։ Ինչպես տեսնում եք, մենք համալսարանի ցանկը, ես խոսում եմ միայն այստեղ ներկա գտնվող համալսարանների մասին, ինչ մենք դասույց է տալիս, որ այսօր իրոք մեր միջհամալսարանական համագործակցությունը արդեն նոր մակարդակի է դուրս եկել, և այսօր մենք ընդունեցինք շատ մի կարևոր փաստաթուղթ։ Կներեք, մի փոքր գործնական եմ խոսում, բայց կարծում եմ դա շատ կարևոր է։ Այսօր մենք ընդունեցինք մի հռչակագիր համագործակցության մասին, որը կոչվում է Երևանյան հռչակագիրը, և դա հիմք է դնում հումանիտար ոլորտում աշխատող համալսարանների հետագա գործունեության և փոխաբերման և փոխաջակցության մասին։ Շնորհակալություն բոլոր նրանց, ովքեք մասնակցել են մեր կոնֆերանսին, և որոնց շնորհիվ հնարավոր եղավ ստորագրել այս շատ կարևոր հռչակագիրը։ Հարգելի բարեկամներ, ինչու ես մի փոքր շեղեցի այս տոնական դրամատություններից, որովհետև որպեսզի դուք համոզվեք, որ մեր ամեն օրը դա գործն է, և ամեն օր գործերով մենք պիտի ամրապնդենք այդ պանծալի ավանդույթները, որ ունի մեր համալսարանը։ Շնորհակալություն բոլորին, շնորհակալություն բոլորին, ես դրանով ուզում եմ ապացուցել, որ մեր տոնը այսօր ոչ միայն մեր ամբողջ հանրապետության տոնն է, դա ծուտ մեխանիկական հաշվարկն է, քանի շրջանավարտ ենք տվել, քանի բարեկամ ունի ամեն մի շրջանավարտը։ Բայց դուք տեսնում եք, որ մեր համալսարանը դառնում է համաշխարհային, ես չեմ վախենում այդ բառից, համաշխարհային կրթական համակարգի մի մասնիկ, որ ինք ավանդը ունի թե մարդկության, թե մեր ժողովրդի զարգացման գործում։ Շնորհակալություն ձեզ բոլորին, շնորհակալություն ձեզ բոլորին, և հավաստիացնում եմ ձեզ, որ այս ծափահարությունից հետո, որ լսում են մեր ուսանողները, նրանք ավելի խորը կգիտակցեն իրենց պատասխանատվությունը, և
Ajami kohailen mes. Angeli usanov mek, veya nastats, yes nakhia gazan bayevum. Ajami yerek megavadutdeyin. Yevayek atkisi gotsek, ok mek opizi mek zes nakhamzenk. Ասենք այդ ինչպես եղավ, որ մենք դա չկարողացանք անել, իսկ դուք արեցիք։ Այսօր մենք համասարանի գործընկեր ուղեկի ռեկտորներին և պրոռեկտորներին, ես հրավիրեցի, որպեսզի 5 տարի անց մենք անցկացնենք մեր համասարանի 80-ամյակը։ Բայց այստեղ ներկա գտնվող ուսանողներին ես խնդրում եմ, որ նրանք արդեն մտածեն մեկ համասարանի 100-ամյակի մասին։ Շնորհակալություն, ձեր ճապարությունը նշանակ ու դուք դրա մասին սկսեցիք մտածել։ Դա մեզ համար լավագույն գնահատական է մեր աշխատանքում։ Թույլ տվեք դրանով ավարտել և չխանգարել այս տոնական և գեղեցիկ դերաշտական համալիրը։ Շնորհակալություն։ Շնորհակալություն Բարոզալյան, զբաղեցեք ձեր տեղը, վայելեք եւս մեկ անգամ ամփոփ կարող եք տեսնել ինչ շնորհաշատ է Բրյուսելի համալսարանը, այս երգչուհին